2020 թվական սեպտեմբերի 27 Ադրբեջանա-թուրքական ագրեսիան սանձազերծեց պատերազմ Արցախում, թիրախտարցնելով խաղաղ բնակչությունը։ Թշնամու ռազմական գործողությունները չշրջանցեցին նաև Հայաստանը։ Սահմանամերձ տարածաշրջանները պարբերաբար թշնամու օդուժի և գրակոցների թիրախում են հայտնվում։ Սկսված պատերազմը ամբողջ հայ ժողովրդի դեմ է։ Այդ պատճառով էլ աշխարհի հայ բնակչությունը փորձեց աջակցության ձեռք մեկնել մայր հայրենիքին։ Ջավախքը ևս միացավ հայության աջակցող այդ ծրագրին՝ դեպի Արցախ ուղարկելով հումանիտար և նյութական օգնություն։ Սամսղե Ջավախքում առաջիններից էր ախալքալակի Դիլիսկա գյուղի հասարակությունը։ Պատերազմի առաջին օրվանից գյուղում սկսեցին հավաքել տարբեր տեսակի օգնություն Արցախի հայ զինվորականների համար՝ օգտագործված անվադողեր, մթեր, բժշկական պարագաներ և գումար։ Առաջին ավտոշարասյունը անվադողերով կազմված 5 բեռնատարներից ուղևորվեց դեպի հայ վրացական սահման, սակայն առաջացած որոշ խնդիրների պատճառով բեռնատարները ժամանակավոր կանգնեցին անցակետում։ Անցակետ մեկնեցին հազարավոր ջավախցիներ։ Իրավապահ մարմինների հետ քննարկումներից հետո որոշվեց բեռնատարներին թույլ տալ շարունակելու ճանապարհը դեպի Հայաստան, այնուհետև Արցախ։ Մարդկանց կտարահանեն, որ ավտակ գոտերնի, բայց մեզ կժվարության։ Մարկ ու պադիր, մեր այն ժողորը։ Դիլիսկայի բնակիչներից մի քանի տասնյակ երիտասարդներ պատրաստ են մեկնելու առաջին գիծ և կրվելու իրենց եղբայրակիցների կողքին։ Գյուղի հասարակության կողմից սկսված Արցախին աջակցության համար դրամահավաքը ևս իրեն երկար սպասել չտվեց։ Դիլիսկայի ամբողջ բնակիչները ըստ ունեցած հնարավորության իրենց մեծ թե փոքր ֆինանսական աջակցությունը ցուցաբերեցին մարտի դաշտում գրվող զինվորներին։ Առաջին օրերին Դիլիսկայի բնակիչների կողմից հավաքվեց 135,000 լարիի համապատասխան գումար, որը փոխանցվել է Ռուսաստանի Դաշնությունում գտնվող Դիլիսկայի բնակիչներին, իսկ այնտեղից էլ փոխանցվել է Հայաստան համահայկական հիմնադրամին։ Փոխանցումը կատարել են Ռուսաստանի Դաշնությունից, քանի որ ցանկացել են Վրաստանում բանկային փոխանցման հետ կապված տեխնիկական խնդիրներից խուսափել։ Ուրեմն Դիլիսկա գյուղում կայացավ հերթական դրամահավաքը, ուղված մեր պատմական հայրենիքին, ուղված մեր ճավաղ Արցախի ժողովրդին։ Ես հավարտությամբ ուզենամ նշել նախ, որ պատերազմի հենց առաջին օրից Դիլիսկայի երիտասարդությունը աշխատեց այդ հայրենանվեր գործի վրա և սկսած ամրատողերից ֆինանսական միջոցներով փորձեցինք մեր աջակցությունը ցուցաբերենք մեր զինվորներին։ Ամրատողերի հետ կապված, ինչպես երևի հայտնի է բոլորին, որոշակի խնդիրներ դեպի ունեցավ սահմանի հետ կապված, չնայած որոշակի մասը կարողացանք այնուամենայնիվ անցկացնել Հայաստանի սահման։ Գումարային առումով ուզենայի նշել, որ Դիլիսկայի հասարակության կողմից հավաքվել է 141,000 լարի, որին մասնակցել են Դիլիսկայի հասարակության բոլոր ներկայացուցիչները, սկսած դպրոցներից և մանկավարտեզից։ Եվ նաև ուզենայի նշել, որ դեր 3 կարտոֆիլով բեռնավորված ֆուրը կարողացանք մենք ուղարկել արդեն օգնության տեսքով մեր զինվորներին։ Նաև կուզենայի նշել, որ ինչ վերաբերվի կամավորականներին, հպարտությունը ուզում եմ նշել, որ մենք Դիլիսկայում արդեն ունենք մարդկանց որոշակի քանակ, որոնք այսօր պատրաստ են կանգնել մեր Ղարաբաղի զինվորների կողքին։
երկապահին եւս ընդանում է դրամահավաքի երկրորդ փուլը, ինչպես նաեւ հավաքվում է մթերք եւ օգնության համար այլ անհրաժեշտ իրեր։ Թե Դիլիսկայի հասարակության եւ թե բոլոր ջավախտիների կողմից Արցախ ուղարկված բոլոր տեսակի օգնությունները հասել են իրենց հասցեատիրոջը եւ գծարային իրենց նպատակին։ Սիրելի դիլիսկեցիներ, ձեր ներդրած յուրաքանչյուր գումար ծառայելու է հայ զինվորին։